Ucraina cam banacă meța ciocuțiunere granțel. Ucraina e zu general Alexander Kruzevice ușa gravman ramasnere haitnum. Yerevan Times get comă grume. Ruzin voracanere Kievitz heten măhvel, dnepri acea piț mincev 70 km heravoruțean vrea. Inci pe site nume Uniane, aismasin Kievum ca ațați ce pazruițum, asele Ucraina e zimbat ujerit samakain zorcheri ramanatarutian ștabi peti teracal, brigada în general Alexander Kruzevice. Kruzevice նշել է, որ Կիևի գրավումը ճշնամու համար կարևորագույն ռազմավարական խնդիրներից մեկն է։ Նրանք ուզում են մեկ հարվածով գլխատել, հետո էլ իրենց պայմանները թելադրել։ Սակայն ծրագիրը ձախողվել է։ Կիևը, ինչպես պլանավորել էին ռուսները, 3 օրում չհանձնվեց։ Մենք Լիովին տապալեցինք հակառակորդի ծրագրերը։ Այսօր Դնեպր գետի աչափին հակառակորդը կանգնեցվել է գրեթե 70 կիլոմետր հեռավորության վրա, իսկ արտաքին օղակի շերտը ընդլայնվել է մինչև 70 կիլոմետր, ինչը անհնարին է դարձել բացառությամբ հրթիռների կրակել մեր մայրաքաղաքի վրա, ընդգծել է Գրուզևիչը։ Մեր հրամանատարն ամեն օր շրջում է Կիևով ու Կիևի մարզով, ստուգում է պատրաստվածության վիճակը, ու ես կարող եմ ձեզ վստահեցնել, որ հակառակորդն այլևս չի գա, նրանք կկանգնեցնենք։ Բոլոր համայնքները միաձայն հայտարարում են, որ ռուսներին բաց չեն թողնի, ընդգծեց Գրուզևիչը։